Անոլ կյանք մազերս այսօր ինչ անենք, արի գզենք, գզենք, բայց ավելի լավա արի ընկերներ մնանք։ Լսի, դու Հայաստան Պորտուգալիա խաղը նայեցիր? Չէ, չդիմացա, քնեցի։ Քնեցիր, դու կոպիա Բեռնար Շալանդ ես, ինքն էլ 90 րոպե քնեց։ Գիտես, չես որ մենակ ինձ չես գրիմ անելու, ջուսին էլ ես գրիմ անելու։ Կյանք, բայց իրա վրա շատ գործ չկա, ինքը ֆրեշ է, էլ է ավելի շատ։ Այսօր ջուսը թազա կլիպ ա բերելու, իրար հետ նայենք։ Անոլ, լավ կյանք էլ չեմ դիմանում կուտակվել ա մեջս, մտնեմ եթեր արտահայտվեմ, հա։ Պակա, պակա, մերսի, բայց ինչ արեցիր, որ ասում եմ մերսի, ես էլ չգիտեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, հա։ Հիմա կասեք ինչի եմ տխուր, Հայաստան Պորտուգալիա խաղը նայեցիք, էդ ինչ ցավալի պարտություն կրեցինք, չնայած կարծում եմ, որ ամենացավոտը Հենրիկ Մխիթարյանի համար էր, էդ ինչքան կցեցին, ոխ, նայեք, պատկերացնում եք ոտքերը ոնց ա ցավում, այ, էլի կցում են, սրանց հետ խոպան գնալ չարժի, նախ կկցեն, հարվածային գործիքներ, պեպե, չնայած ես պարտության համար մեր ֆուտբոլիստներին չեմ մեղադրում, նրանցից շատերը մոռացել էին, որ Ռոնալդոյի հետ խաղադաշտում են, ոչ թե ցիլիվիզրով նայում հիանում են։ Վայ, Տարոն Ոսկանյան, վայ, ոսկել տղա ես, է, շատ էլ, որ Ռոնալդոն ոսկե գնդակ ստացած տղա է, պետք է այդ գնդակը տայր իրան։ Ինչևէ, ասում եմ, ում էինք մի կտոր պաս տվել, խոշոր հաշվով չպարտվեցինք, չնայած ում էլ, որ պաս էինք տվել, հաստատ ծուր էինք տվել։ Մեկնաբաներին ուապշե չեմ հասկանում, մեկնայաբանում մեկնա։ Հերիկ ընկնես Մխիթարյան, Հերիկ Մխիթարյան, Հերիկ Մխիթարյան, Հերիկ Մխիթարյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, երկրպագուներից չէ, Բերեզովսկուց, մի հոգի ա, բայց հազար հոգու գործ ա անում։ Վախ, Ռաման Բերեզովսկի, վախ, գնդակ լինեի, փարվեի, դոշիտ, իրար հետ սպարտիվնի Ռաման ունենայինք։ Այսօր առավոտ ժամը 10-ին արթնացա, դե որ մաթեմից թույլ եմ, հազիվ մինչև 10-ն եմ քնում։ Վերջը, լվացվեցի, գնացի յարմրկից մի հատ բլուզկա առա, երեխեք այդ բլուզկեն այնքան հին էր, որ թթվեց վրես։ Այ Կամիլ, վայ, չմեռնես դու։ Չնայած որոշել եմ, երեխեք, որ մեռնելուց գնամ մարզերում մեռնեմ, գոնե շանսերը մեծ կլինի դրախտ ընկնելու։ Դե չէ, Երևանում մեռնում ես, ընկնում ես երկու քարի արանքը, տեղ չկա։ Եկ իմացել եք, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը միացրել են տարածքային կառավարման նախարարության հետ։ Ավելի լավ, ասենք երկու հատ դժվար անունով նախարարությունների փոխարեն, հիմա կլինի մի հատ երկար դժվար անունով նախարարություն։ Ուվատը գիտեք որն ա, որ ասենք զանգում ես 911, փոխանակ 11 գան, 99 գալիս են ու տարածքներդ կառավարում են։ Բայց արտակարգ տղերք, Վիկտորիա Սիկրետը սեկրետեր ընգել, եկան մի շնչով բացեցին։ Մի քանի օր առաջ ընկճված, հուզված, բորբոքված, դավաճանված, թափթփված նստած եմ ու զգացի, որ ինձ կիսաված լուսամուտների հերոս զգացի։ Մերօրյա հերոս, էլի։ Զգացել եք, Ռաջ Մուրադյանն էլ մերօրյա Ռոբին Հուդն ա, այն որ աղքատներից դարդերը վերցնում ա, բաժանում ա հարուստներին։ Այն օրը տանը նստած յութուբով չայ եմ խմում, մեկ էլ ինչ
Շնորհություն ընկա աչկովս։ Իբրև թե Հրաչ Մուրադյանը հակել է իր հյուրերի հետ։ Բացեցի, մեկ էլ գրած է, թե բա Հրաչ Մուրադյանը իր հյուրերին կանչում է, վատ վերաբերվում, ծաղրում է, շատերի հետ հակնում է։ Ասում եմ, լսեք, նա ոնց կարա իր հյուրերի հետ հակնի, նասկի չի հակնում։ Նա այսքան ժամանակ սկի տաքսիստին քշա չի ասել։ Բարև ձեզ! Ջուս, ինձ ինչ ես բարևում, հեռուստատի տողին բարևի սկսենք։ Վայ Կամիլ ջան, մարդ չի կարողանում ձեր տուն գա։ Վայ ինչ ուրախ եմ, որ ես չկարողանալ նա, թե չէ որ կարողանայր մեր տնից տեղ չէիր գնալու։ Այ չեմ գնալու, նայի հա։ Այ, լսի, բայց դու տենց պատահական եկած չես լինի դատարկ ձեռքով, ինչ ա եղել, ասմա մտքիդ մի բան կա հաստատ։ Ես կյանքիս մեջ դատարկ ձերով երբեք չեմ գալիս, ոչ մեկի տուն։ Ես բերել եմ քեզ իմ նոր գժական տեսալվակ։ Բայ Ազիզ ջան, ինչ ես նեղություն քաշեր, հենա մի հատ բամբաներ կակը բերեիր, ես կուտեի, դու կնայեիր։ Լավ, կյանք, կլիպըդ հետո կնայենք, էլի, քանի ստեղես արի մի քիչ խոսանք։ Ջոս, գիտես ինչ եմ նկատել, որ շատ-շատերը քեզ սիրում են, շատ-շատերը չեն սիրում, շատ-շատերը լսում են, շատ-շատերը չեն լսում, շատ-շատերը քո գործը գնահատում են, շատ-շատերը չեն գնահատում։ Կյանքս, բայց դու հանգիստ, այդ շատ-շատերը Հայաստանում հիմա քիչ մարդ ա մնացել, այնպես որ դու արխային շարունակի։ Ջոս, դու 90-ականներին Հայաստանում էիր։ Դե գիտես, կիսատ պրատ Հայաստանում, կիսատ պրատ Ռուսաստանում։ Ես էլ ասում եմ ինչեր, անլուս անջուս տարին էր։ Ես կասեի անհյութեղ և անհամ։ Վայ ֆրեշլն ես դու։ Տիպս կտրվի։ Լսի, Ջոս, գացել ես Facebook-ի պատիտ ինչ գրում ես, ես մեր բլոգերները միանգամից վերցնում, փոխում են ուրիշ վերնագրով, դնում են իրանց բլոգերում։ Դասել եմ մի օր գրիպ, ոտքդ կոտրել ես, տեսնենք ինչ են գրելու։ Վայ աստված, կգրեն ջուս ընգած ասա։ Վայ, ես կոր ռիսկին մերնեմ։ Ջուս, գիտես մենք ինչով ենք տարբերվում։ Ռազմերների մեջ, հա։ Այ լավ էլի, ես էլ ամաչացի։ Լսի, իրականում մենք տարբերվում ենք նրանով, որ դու քո մինուսների վրա երկեր ես գրում, իսկ իմ մինուսների վրա բժիշկներ են աշխատում։ Իրենց համար դա ինձ թվում է մեծ հաճույք է։ Մերսի։ Ճոս, որպես շոու բիզնեսի անդամ, տարվա մեջ քանի կլիպ ես նկարում։ Պատալոգ 3։ Լες ձեռի հետ, հա։ Ես կասեի ոտի հետ։ Աստորեն, դու անհատ ձեռներեց ես։ Միշտ անհատ անհատականություն եմ ես։ Լավ, Ջուս ջան, ես քանի որ չգիտեմ, դու մենահամերգ տալուց դահլիճ կլցնես, թե չէ, ես վաննան լցրել եմ, իմը դի մի հատ բաղնիքում մենահամերգ տուր, ես այդ ընթացքում տեսա ոլովակը նայեմ։ Լավ, գնամ վաննա լցնեմ ու կմտածեմ, որ հանդիսատես եմ, այսինքն համալիր եմ լցնում։ Մերսի որ եկար, պակա։ Love's like a melody, ever so pretty. Ես կլիպը ոնց ա կոչվում, Ջուսը դուսը։ Մեյքափ չես արել, հա, շատ կրեատիվ ա, ռոզին ներկիր ինքդ։ Կլիպից առաջ ում մաղնիքում ես եղել։ Այդ իմի ջայլոց ես կլիպում ոնց որ ահագին ռիսկով ա, անցյալ տարի պսկով էր։ Wisdoms of euphoria, waves of passion. Ջոս, ես կլիպը պետք ա 21 TV-ի փոխարեն Discovery of Premier անեի։ Ջոս, մեկ ա դաշտերում էիր երկում, պետք ա գյուղնախարարությունից փող վերցնեիր, ասեր երկս նվիրվում է աշնանացանին։
կարող ակից կմճտում ավոր տենց միմիկան էլ ես անում։ Ես կլիպից բան չհասկացա, պետք է մի հատ քնեմ զարդեմ, նորից նայեմ։ Ոնց որ ջուսի գալ գնալուց բան չհասկացա։ Հետո էլ ասվա դատարկ ձերկով չեմ եկել։ Սյոտկի այլ մոլորակայիններ կան, նույնիսկ կլիպ ունեն։ Գնամ ջուսին ճանապարհեմ իրանց տուն, Նեպտուն։ Գնամ տնամ այդ աղջիկն ինչ եղավ, ձայնը չի լսվում։ Ջուս! Այդ ջուսի փողը դու ես փոցալու, որ ֆենը միացրել ես։ Հինգ-շաբթի օրը Սնդիկի Սյանը հենված կանգնած է, մեկ էլ իմացավ, որ Հնդկաստանի կառավարությունը նոր օրենք է ընդունել, որ այսուհետ բոլոր պաշտոնյաների տներում պետք է զուգարան լինի։ Շատ ճիշտ է, որին ճանելու են տանը անեն, ոչ թե գործի մեջ։ Լուսինը 12 օրական էր, ինքս իմ նկատմամբ կամային հաղթանակ տարած գնացի բանկ, հիմա հերթի մեջ կանգնած եմ, մեկ էլ մեկը մոտեցավ, թե բա Կամիլ, արի քո համար խոշոր վարկ վերցնեմ, ես երաշխավոր կլինեմ, հաշիվներդ կմաքրեմ։ Ասի լսի, այ խոշոր երաշխավոր անասուն, բերանդ փակի, քանի իստորիատ չեմ բացել։ Նախ ընտրի, կամ գցում եմ քացուտակ, կամ գցում եմ սև ծուցակ։ Չէ, նյարդայնացա դուրս եք, ա, ու գիտեք ինչ հասկացա, ժողովուրդ, ծամոնի թուղթը փողոցում մի քցեք, մեծ աշխարա, կյանքը կարող է մի օր ձեզ բերի բանկի դուր, ու հենց այդ թուղթը պակասի։ Մի հատ ընկերուհի ունեմ, ես վերջերս ամուսնացավ, դու մի ասա այդ զանգակն ու բամբակը մեղրամիսը սխալ էին հասկացել, մի ամիս ամեն ինչ հետ մեղր էին ուտում։ Այդ նույն ընկերուհիս Ամերիկայից ինձ հեռախոս էր ուղարկել, որի համար իմ շնորհակալությունն եմ հայտնում 21 TV-ի եթերում։ Վերջը այդ հեռախոսը տարա, որ բաց են, տվեցի սարքողին, ասեցի անլակ արա, վերցրեց լաքեց, տվեց ձեռս։ Մարիշ, գիտես ինչ հիշեցի, որ մի օր փողոցով իրար հետ էշ քայլում էինք, արագաչափը նկարեց, որ հասկացանք, որ էշն էլ է փոխադրամիջոց։ Այս ինչ կան խնդացի, կոկոնը ստակացավ, կստացի կարող է իմանակ մարմնի թույլատրելի ջերմաստիճանը ինչքան է, հանկարծ ակտ չգա վրես։ Մանկական Եվրատեսիլ 2014 Song Contest, Բեթի, բրավո, շնորհավորում եմ։ Շատ լավ մրցույթ է, երեխեքը գնում են Մալթա, Մալթա մի հատ ելքում է, ու լախանում հետ են գալիս։ Որ միասին լսենք, հրաշների սպասենք, ու աշխարին երկովին բարի օր ասենք։ Բրավո Բեթի, շատ լավ երգեց, բայց ափսոս, որ առաջին տեղը չգրավեց, փոխարենը եզրափակեց լավագույն եռյակը։ Ու ինձ թվում անենց է եզրափակել, որ մինչև մյուս տարի մանկական Եվրատեսիլ եռյակի միտինգ էլ չի լինի։ Արևի մարդիկ, շքեղ շոու, հրաշալի կատարում, ժիվոյ, ժպիտով, ջերմությամբ, 39 աստիճան ջերմությամբ։ Բախ, բայց ինչ լավա, որ Եվրատեսիլից հետո Բեթին վերադարձավ Հայաստան, Փաստ Հրանուշ Հակոբյանի հետի սելֆին։ Դե ասմա, որ փոքր ա Բեթին ստորագրություն չունի, դրա համար սելֆիով է հաստատել իրա վերադարձը։ Մանկական Եվրատեսիլը ես տարի Իտալիան հաղթեց, մտածում եմ մեր հիմնը փոխենք, իտալացի աղջկա երգը հանենք, իտալացի տղու երգը դնենք։ Դե լավ, այսքանից հետո էլ ինչ ասեմ, մի հատ դնեմ ջուսի կլիպը, նորից նայեմ, կարող ա բախտս բերի, լացեմ ու քնեմ։
դեր ուզում Կամիլ ջան։ Չեմ հասկանում, մեկն այա բանում մեկն ա։ Հերիկ ընկնես Մխիթարյան։ Հերիկ Մխիթարյան։ Հերիկ Մխիթարյան։ Հերիկ Մխիթարյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Երկրպագուներից չէ, Բերեզովսկուց։ Մի հոգի ա, բայց հազար հոգու գործ ա անում։ Վախ, Ռաման Բերեզովսկի, վախ, գնդակ լինեի Փարվեի դոշիտ, իրար հետ սպարտիվնի Ռաման ունենայինք։ Այսօր առավոտ ժամը 10-ին արթնացա, դե որ մաթեմից թույլ եմ, հազիվ մինչև 10-ն եմ քնում։ Վերջը, լվացվեցի, գնացի յարմրկից մի հատ բլուզկա առա, երեխեք այդ բլուզկեն այնքան հին էր, որ թթվեց վրես։ Այ Կամիլ, վայ, չմեռնես դու։ Չնայած որոշել եմ երեխեք, որ մեռնելուց գնամ մարզերում մեռնեմ, գոնե շանսերը մեծ կլինի դրախտ ընկնելու։ Դե չէ, Երևանում մեռնում ես, ընկնում ես երկու քարի արանքը, տեղ չկա։ Երեխեք, իմացել եք, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը միացրել են տարածքային կառավարման նախարարության հետ։ Ավելի լավ, ասենք երկու հատ դժվար անունով նախարարությունների փոխարեն, հիմա կլինի մի հատ երկար դժվար անունով նախարարություն։ Ու վատը գիտեք որնա, որ ասենք զանգում ես 911, փոխանակ 11 գան, 99 գալիս են ու տարածքներդ կառավարում են։ Բայց արտակարգ տղերք, Վիկտորիա Սիկրետը սեկրետեր ընգել, եկան մի շնչով բացեցին։ Մի քանի օր առաջ ընկճված, հուզված, բորբոքված, դավաճանված, թափթփված նստած եմ ու զգացի, որ ինձ կիսաված լուսամուտների հերոս զգացի։ Մեր օրյա հերոս, էլի։ Զգացել եք, Ռաջ Մուրադյանն էլ մեր օրյա Ռոբին Հուդն ա, այն որ աղքատներից դարդերը վերցնում ա, բաժանում ա հարուստներին։ Այն օրը տանը նստած YouTube-ով չայ եմ խմում, մեկ էլ ինչ նորություն ընկավ աչքովս, իբրև թե Ռաջ Մուրադյանը հակել է իր հյուրերի հետ։ Բացեցի, մեկ էլ գրած ա, թե Ռաջ Մուրադյանը իր հյուրերին կանչում ա, վատա վերաբերվում, ծաղրում ա, շատերի հետ հակնում ա, ասում եմ լսեք, նա ոնց կարա իր հյուրերի հետ հակնի, նա Անուլ, կյանք մազերս այսօր ինչ անենք։ Արի գզենք։ Գզենք, բայց ավելի լավ է արի ընկերներ մնանք։ Լսի, դու Հայաստան Պորտուգալիա խաղը նայեցիր։ Չէ, չդիմացա, քնեցի։ Քնեցիր, դու կոպիա Բեռնար Շալանդն ես, ինքն էլ 90 րոպե քնեց։ Գիտես, չես որ մենակ ինձ չես գրիմ անելու, ջուսին էլ ես գրիմ անելու։ Կյանք, բայց իրա վրա շատ գործ չկա, ինքը ֆրեշ ա, էլ է ավելի շատ։ Այսօր ջուսը թազա կլիպ ա բերելու, իրար հետ նայենք։ Անուն, լավ կյանք էլ չեմ դիմանում, կուտակվել ա մեջս, մտնեմ եթեր արտահայտվեմ, հա։ Պակա, պակա, մերսի, բայց ինչ արեցիր, որ ասում եմ մերսի, ես էլ չգիտեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Հիմա կասեք ինչի եմ տխուր, Հայաստան Պորտուգալիա խաղը նայեցիք, էդ ինչ ցավալի պարտություն կրեցինք, չնայած կարծում եմ, որ ամենացավոտը Հենրիկ Մխիթարյանի համար էր, էդ ինչքան կցեցին, վախ, նայեք, պատկերացնում եք ոտքերը ոնց ա ցավում, այ, էլի կցում են, սրանց հետ խոպան գնալ չարժի, նախ կկցեն, հարվածային գործիքներ, պեպե, չնայած ես պարտության համար մեր ֆուտբոլիստներին չեմ մեղադրում, նրանցից շատերը մոռացել էին, որ Ռոնալդոյի հետ խաղադաշտում են, ոչ թե ցիլիվիզրով նայում հիանում են։ Վայ, Տարոն Ոսկանյան, վայ, ոսկել տղա ես, է, շատ էլ, որ Ռոնալդոն ոսկե գնդակ ստացած տղա է, պետք է այդ գնդակը տայր իրան։
Ինչևէ, ասում եմ, ում էինք մի կտոր պաս տվել, խոշոր հաշվով չպարտվեցինք։ Չնայած ում էլ, որ պաս էինք տվել, հաստատ ծուր էինք տվել։ Մեկնաբանենի Ուապկին նասկի չի հակնում։ Նա այսքան ժամանակ սկի տաքսիստին քշա չի ասել։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ! Ջոս, ինձ ինչ ես բարևում, հեռուստատի տողին բարևի սկսենք! Վայ Կամիլ ջան, մարդ չի կարողանում ձեր տուն գա! Վայ ինչ ուրախ եմ, որ ես չկարողանալ նա, թե չէ որ կարողանայր մեր տնից տեղ չէիր գնալու! Այ չեմ գնալու, նայի հա! Այ, լսի, բայց ու տենց պատահական եկած չես լինի դատարկ ձեռքով, ինչ ա եղել, ասմա, մտքիդ մի բան կա հաստատ։ Ես կյանքիս մեջ դատարկ ձեռով երբեք չեմ գալիս, ոչ մեկի տուն, ես բերել եմ քեզ, իմ նոր գժական, տեսա լվակ։ Բայ Ազիզ ջան, ինչ ես նեղություն քաշեր, հենա մի հատ բամբաներ կակը բերեիր, ես կուտեի, դու կնայեիր։ Լավ, կյանք, կլիպըդ հետո կնայենք, էլի, քանիս տեղես արի մի քիչ խոսանք։ Ջոս, գիտես ինչ եմ նկատել, որ շատ շատերը քեզ սիրում են, շատ շատերը չեն սիրում, շատ շատերը լսում են, շատ շատերը չեն լսում, շատ շատերը քո գործը գնահատում են, շատ շատերը չեն գնահատում։ Կյանքս, բայց դու հանգիստ, այդ շատ շատերը Հայաստանում հիմա քիչ մարդ ա մնացել, այնպես որ դու արխային շարունակի։ Ջոս, դու 90-ականներին Հայաստանում էիր? Դե գիտես, կիսատ պրատ Հայաստանում, կիսատ պրատ Ռուսաստանում։ Ես էլ ասում եմ ինչեր, անլուս անջուս տարին էր։ Ես կասեի անհյութեղ և անհամ։ Վայ ֆրեշլն ես դու։ Տիպս կտրվի։ Լսի, Ջոս, գացել ես Facebook-ի պատիտ ինչ գրում ես, ես մեր բլոգերները միանգամից վերցնում, փոխում են ուրիշ վերնագրով, դնում են իրանց բլոգերում։ Ես էլ մի օր գրի, ոտքդ կոտրել ես, տեսնենք ինչ են գրելու։ Վայ աստված, կգրեն ջուս ընգած ասա։ Վայ, ես կոր ռիսկին մերնեմ։ Ջուս, գիտես մենք ինչով ենք տարբերվում։ Ռազմերների մեջ, հա։ Այ լավ էլի, ես էլ ամաչացի։ Լսի, իրականում, մենք տարբերվում ենք նրանով, որ դու քո մինուսների վրա երկեր ես գրում, իսկ իմ մինուսների վրա բժիշկներ են աշխատում։ Իրենց համար դա ինձ թվում է մեծ հաճույք է։ Մերսի, մերսի։ Ճոս, որպես շոպ բիզնեսի անդամ, տարվա մեջ քանի կլիպ ես նկարում։ Պատալոգ, 3։ Մենք ձեռի հետ, հա։ Ես կասեի ոտի հետ։ Աստորեն, դու անհատ ձեռներեց ես։ Միշտ անհատ անհատականություն եմ ես։ Լավ, Ջուս ջան, ես քանի որ չգիտեմ, դու մենահամերգ տալուց դահլիճ կլցնես, թե չէ, ես վաննան լցրել եմ, իմ մտի մի հատ բաղնիքում մենահամերգ տուր, ես այդ ընթացքում տեսա ոլովակդ նայեմ։ Լավ, գնամ վաննան լցնեմ ու կմտածեմ, որ հանդիսատես եմ, այսինքն համալիր եմ լցնում։ Մերսի որ եկար, պակապակա։ Love's like a melody, ever so pretty. Ես կլիպը ոնց ա կոչվում, Ջուսը դուսը։ Մեյքափ չես արել, հա, շատ կրեատիվ ա, ռոզին ներկիր ինքդ։ Կլիպից առաջ ում մաղնիքում ես եղել։ Այդ իմի ջայլոց ես կլիպում ոնց որ ահագին ռիսկով ա, անցյալ տարի պսկով էր։ Wisdoms of euphoria, waves of passion. Ջոս! Ես կլիպը պետք ա 21 TV-ի փոխարեն Discovery of Premier անեիր։ Ջոս, մեկ ա դաշտերում էիր երկում, պետք ա գյուղնախարարությունից փող վերցնեիր, ասեիր երկս նվիրվում է աշնանացանին։ Ես կարողա տակից կմ չտումա, որ տենց մի կաներ ես անում։
այս կլիպից բան չհասկացա, պետք է մի հատ քնեմ զարդեմ նորից նայեմ։ Ոնց որ ջուսի գալ գնալուց բան չհասկացա։ Հետո էլ ասվա դատարկ ձերքով չեմ եկել։ Սյոտկի այլ մոլորակայիններ կան, նույնիսկ կլիպ ունեն։ Գնամ ջուսին ճանապարհեմ իրանց տուն, Նեպտուն։ Գնամ տնամ այդ աղջիկն ինչ եղավ, ձայնը չի լսվում։ Ջուս! Այդ ջուսի փողը դու ես մուծելու, որ ֆենը միացրել ես։ Հինգ-շաբթի օրը Սնդիկի Սյանը հենված կանգնած է, մեկ էլ իմացա, որ Հնդկաստանի կառավարությունը նոր օրենք է ընդունել, որ այսուհետ բոլոր պաշտոնյաների տներում պետք է զուգարան լինի։ Շատ ճիշտ է, որ ինչ անելու են տանը անեն, ոչ թե գործի մեջ։ Լուսինը 12 օրական էր, ինքս իմ նկատմամբ կամային հաղթանակ տարած գնացի բանկ, հիմա հերթի մեջ կանգնացեմ, մեկ էլ մեկը մոտեցավ, թե բա Կամիլ, արի քո համար խոշոր վարկ վերցնեմ, ես երաշխավոր կլինեմ, հաշիվներդ կմաքրեմ։ Ասի լսի, այ խոշոր երաշխավոր անասուն, բերանդ փակի, քանի իստորիատ չեմ բացել, նախ ընտրի, կամ գցում եմ քացուտակ, կամ գցում եմ սև ծուցակ։ Վերջը, նյարդայնացա դուրս եկ, ա, ու գիտեք ինչ հասկացա, ժողովուրդ, ծամոնի թուղթը փողոցում մի քցեք, մեծ աշխարա, կյանքը կարող է մի օր ձեզ բերի բանկի դուր ու հենց այդ թուղթը պակասի։ Մի հատ ընկերուհի ունեմ, ես վերջերս ամուսնացավ, դու մի ասա այդ զանգակն ու բամբակը մեղրամիսը սխալ էին հասկացել, մի ամիս ամեն ինչ հետ մեղր էին ուտում։ Այդ նույն ընկերուհիս Ամերիկայից ինձ հեռախոս էր ուղարկել, որի համար իմ շնորհակալությունն եմ հայտնում 21 TV-ի եթերում, վերջը այդ հեռախոսը տարա, որ բաց են, տվեցի սարքողին, ասեցի անլաք արա, վերցրեց լաքեց, տվեց ձեռս։ Մարիշ, գիտես ինչ հիշեցի, որ մի օր փողոցով իրար հետ էշ քայլում էինք, առագաչապը նկարեց, որ հասկացանք, որ էշն էլ ա փոխադրամիջոց։ Վա ես ինչ կան խնդացի, կոկոնս տակացավ, կստացի կարող է իմանակ մարմնի թույլատրելի ջերմաստիճանը ինչքան է, հանկարծ ակտ չգա վրես։ Մանկական Եվրատեսիլ 2014 Song Contest, Բեթի, բրավո, շնորհավորում եմ։ Շատ լավ մրցույթ է, երեխեքը գնում են Մալթա, Մալթա մի հատ ելքում է, ուլախան